Սիրելի բարեկամներ, մարտի 20-ին տեղի ունեցավ Միացյալ ազգերի կազմակերպության գրասենյակում առողջապահության համաշխարհային կազմակերպության հայաստանյան գրասենյակի եւ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հետ միատեղ Մամլո Ասուլիս, առողջապահության համազգային կազմակերպության գրասենյակի ղեկավար Գեգոր Զայցևը ասաց, թե ինչին էր նվիրված այդ ասուլիսը։ Эта миссия и в частности пресс-конференция посвящена процессу, который происходит сейчас в Армении по контролю за табаком, новый закон. Для Армении это важно, чтобы этот закон был не беззубым, а чтобы он действительно изменил ту ситуацию, которую мы сейчас имеем в Армении по табакокурению, где больше половины мужчин курят, где до сих пор те положения рамочной конвенции ВОЗ, которые существуют по окружающей среде, то есть по курению внутри помещений, по предупредительным надписям на пачках и другие вот эти аспекты до сих пор в Армении не работают, несмотря на то, что страна ратифицировала рамочную конвенцию ВОЗ одной из первых. Поэтому для нас, для Всемирной организации здравоохранения очень важно, чтобы, так скажем, простимулировать процесс вот этот политический, и для того, чтобы сделать это, мы пригласили экспертов из разных стран. Это из Молдовы, это из Грузии, это из Ирландии. Те страны, в которых процесс идет на разных этапах. То есть в Молдове этот закон уже вступил в силу. В Грузии он вступит в мае. А в Ирландии это уже такой зрелый, что называется, закон, где уже изменение сознания населения произошло. И поэтому вот мы пригласили этих экспертов для того, чтобы они рассказали о своем опыте и помогли Армении, что называется, принять вот эту политику в самом таком хорошем виде. Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից բացման խոսքով հանդես եկավ առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը։ Նախ եւ առաջ ցուցեք առողջապահության նախարարության նորից եւ բոլոր քայլերի անձնական խախտի հետ կապված խախտի պայքարի հետ կապված ուղղությունները իրականացնում շնորհակալություն հայտնենք մեր գոհեկաներին, որոնք ժամանակ են գտել, բավարարելով շատ բարձր պաշտոններ, ժամանակ են գտել եւ եկել են մեր երկիր եւ իրենց խորհուրդներով, իրենց փորձով կիսվում են մեր երկրի հետ, շատ կարևոր մեր մասնավորապես մեր փորձագետների հետ, որոնք աշխատ կարևոր բան են, երբ որ մենք փորձում ենք մշակել ծխախոտի հետ կապված նոր օրենսդրություն, որով փորձելու ենք կանխել համաճարակը։ Սիրելի բարեկամներ, պետք է ձեզ ասեմ, որ Ալեքսանդր Բազարջյանը ինքը հանդիսանում է միջազգային ճանաչում ունեցող ծխախոտի վերահսկողության հարցով փորձագետ։ Ալեքսանդր Բազարջյանն ասաց, որ բավականին պաշտոնավոր հյուրեր էին եւ բանախոսներ այնտեղ, ես ձեզ ներկայացնեմ, Վրաստանի խորհրդարանի առողջապահության հանձնաժողովի նախագահ Ակակի Զոիձեներ, Մոլդովայի խորհրդարանի առողջապահության հանձնաժողովի նախկին նախագահ, իսկ այժմ Մոլդովայի նախագահի խորհրդական Օքսանա Դոմենտին, եւ Իռլանդիայից հյուրեր եկել Իռլանդիայի առողջապահության նախարարության ծխախոտի ազգային վերահսկողության գծով խորհրդական Ֆենթոն Հաուելը։ Դե տեսեք, Իռլանդիայի առողջապահության նախարարությունը փաստորեն ունի ծխախոտի վերահսկողության տենց մի ծրագիր, որը մշտական է եւ որը ըստ երևույթին ունի նախագահ կամ ղեկավար, եւ այդ կազմակերպության այդ ճյուղի խորհրդականը հենց եկել էր մեզ մոտ։ Եվ ինչու այդպես, դա մի երկու բառով մեզ ասաց հենց Եգոր Զայցևը, վերցվել էր մի քանի պետություն, որոնցից երկուսը մոտ են Հայաստանին, Մոլդովան եւ Վրաստանը մոտ են, մի քիչ ավելի առաջ են, եւ Իռլանդիան, որը բավականին երկար ճանապարհ ունի անցած, եւ այդ ամեն ինչը համեմատելով մենք կարող ենք իհարկե տպավորություն կազմել, թե մենք հիմա որտեղ ենք գտնվում եւ մեր հետագա քայլերը ճիշտ են կատարվում, թե ոչ։ Сегодня по истечению 2 лет я могу точно сказать, что нормы таких законов, они уже укоренили создание людей. Они уже практически стали необратимыми. Сейчас вы, наверное,
не можете, мы не можем представить ситуацию, чтобы какой-то политик вышел и предложил изменение закона в обратную сторону, да, опять разрешить курение или частичное курение, частичные залы. В принципе, люди привыкли, и положительные эффекты от этого мы видим. И абсолютно все те угрозы, да, которые были представлены якобы табачной индустрии, о том, что и гостиничной индустрии, о том, что будут большие потери в связи с введением этого закона, особенно баров, ресторанов, гостиничного хозяйства, ничего этого не случилось. Мы очень мониторизировали строго этот закон в течение первых 6 месяцев. Мы после внедрения закона внедрили мы его бездымные нормы, общие бездымные нормы, то есть полное исключение, полный запрет на табак 31 мая 2016 года. Вот уже к маю этого года 2 года. И на данный момент мы можем сказать, что после 6 месяцев сразу доходы ресторанов и баров увеличили почти на 2% сразу, а гостиничный бизнес, их доходы увеличились почти на 36%, более 30%. Сейчас уже по истечении 2 лет этот тренд намного выше, то есть никто не пострадал в экономическом плане в этом смысле. Возможно, пострадала табачная индустрия, потому что люди начали меньше курить, и это чувствуется и по ощущениям, и все есть очень много изучений ситуации, где доказано, что там, где только частично запрещается курение, там нет предпосылок к люди меньше, чтобы люди меньше курили. А там, где есть общие запреты, там примерно 8%, на 8% люди курят меньше. То есть мы эти тренды видим уже. Սիրելի բարեկամներ, երևի հիշում եք, որ ոչ շատ ժամանակ առաջ, մի ամիս մոտավորապես կլինի, երբ որ հրապարակվեց Հայաստանում նոր օրենքի նախագիծը, որը ուղղված էր ծխելը սահմանափակելու մեջ. Օրենքը ճիշտ օրենք է, խոսքը գնում է նրա մասին, որ պետք է սահմանափակել այն տեղերը, որտեղ ծխել չի կարելի, որտեղ կարելի է, եւ նման օրենքներ գործում են շատ-շատ երկրներում, այն երկրներում, որոնք մենք համարում ենք քաղաքակիրթ, եւ այնտեղ դրանք ոչ մի խնդիր արդեն չեն առաջացնում, մարդիկ դրան սովոր են եւ ընդունում են դա որպես շատ նորմալ։ Ինչու առաջացավ բանավեճ։ Դե պատկերացրեք, հետարքիր մի բան ասեմ, իհարկե ոչ մեկ չեր ասում, որ ծխելը լավ բան է, որ թողեք ծխենք, ուզենք անենք, այդպիսի բան ասող ընդհանրապես չեղավ։ Հիմնականում խոսքը գնում էր տուգանքների մասին, որոնք թվացին շատ մեծ։ Ինձ էլ թվաց, որ տուգանքները մեծ են գրված այդ օրենքի նախագծում, բայց ինչը ինձ մի քիչ դուր չեկավ այդ ամեն ինչում, մեր զանգվածային լրատվամիջոցների լրագրողները և դիրքավորոշումը իրենց ոնց որ ավելի ուղված էր պաշտպանելու ծխողին։ Այ գիտեք ինչ, կարելի ասել, որ տուգանքը մեծ է, եկեք մտածենք նրա մասին, որ այդ տուգանքները պակասեցնենք, բայց երբ որ դրա մեջ առաջանում են այդպիսի նյուանսներ, ինչպիսին է խեղճ մարդը ամբողջ օր աշխատել է, նա հոգնել է, եկել նստել է կաֆեում, ուզում է ծխել, ինչու ենք մենք նրան սահմանափակում, կամ ասենք թե եթե խոսում ենք ծխախոտի գինը բարձրացնելու մասին, ասում են, որ բայց մարդիկ առանց այդ լավ չեն ապրում, հիմա մենք ծխախոտի գինը բարձրացնենք, ինքը ոնց խեղճ մարդը ոնց է, այսինքն անվերջ մենք խղճում ենք ծխողին, և իհարկե ծխողը ունի կարիք որոշ իրա մասին մտածելու, բայց եկեք մենք ճիշտ մոտենանք հարցին։ Խոսքը գնում է առողջապահության նախարարության կողմից դերկայացված օրենքի նախագծին։ Առողջապահության նախարարությունը առաջին հերթին մտածում է առողջության մասին, և թող ես դա դրա մասին ասել եմ, որտեղ ես էլ մասնակցեցի տարբեր հաղորդումների, թոք շոուների, թող ուրիշ գերատեսչությունները մտածեն, թե ինչ պետք է անել, որ խեղճ մարդը փող ունենա, որովհետև այդ նույն փողը իրեն պետք է ոչ միայն ծխախոտ գնելու, բուժման համար, իր առողջությանը հետևելու համար, դա ասենք առողջապահության նախարարությունը չունի այդքան իրավասություն, որ շատացնի մարդկանց, այսպես ասած, հնարավորությունները փող աշխատելու, բայց ինչ վերաբերում է ծխելու,
իհարկե պետք է սահմանապակվի։ Եվ գիտեք ինչ, հետարքիր մի բան, ես այնտեղ էլ ասեցի, հենց այդ մամլո ասուլիսում ես ուզեցի, որ բանախոսները եւ փորձագետները ասեն, ճիշտ ուղղության ենք մենք մտածում, թե չէ։ Երբ որ մենք խոսում ենք, որ պետք է սահմանապակել ծխելու հնարավորությունը տարբեր տեղեր, իհարկե ծխողները եւ մանավանդ, եթե մենք դրա համար ուզում ենք տուգանել, միանգամից ծխողները, գիտեք ինչ, իրանց դա դուր չի գալիս, մեր երկրում դրանք շատ են։ Դա հասուն տարիքի տղամարդկանց համարյա կեսը ծխող են։ Բնական է, որ այդ մարդկանց մի մասը զբաղեցնում է պաշտոններ, նրանք բավականին կայացած մարդիկ են եւ ունեն հնարավորություն իրենց կասկածանքները կամ դժգոհությունը հայտնելու։ Եվ մենք դա սկսում ենք լսել տարբեր տեղերից։ Չի բացառվում, որ լրագրողներն էլ, որոնք այդ թեմայով գրում են, իրենք էլ են պատկանում հենց այդ թևին, որը զգում է, որ իրեն իրավունքները ինչ-որ բանով ուզում են սահմանապակել, որ ինքը սրանից հետո չի կարողանա ազատ ոտին գցած նստել ծխել կաֆեներում եւ ուրիշ հասարակական վայրերում։ Եվ ես առաջարկեցի, եւ դա մենք արդեն անում ենք մեր երկրում, դրա մասին մենք խոսում ենք, որ մենք խոսենք մաքուրոթի մասին։ Ուղղակի մաքուրոթ, տեսեք, փակ տարածք է, այդ փակ տարածքում կա մթնոլորտ, մենք շնչում ենք, բնական է, որ յուրաքանչյուր ծխողը աղտոտում է այդ փակ տարածքի օդը։ Հարց. Ինչու պետք է մնացած մարդիկ, այդտեղ գտնվող այդ աղտոտված օդը շնչեն։ Բոլոր մարդիկ իրավունք ունեն առողջության, դա սահմանադրության մեջ գրված է, եւ բոլոր մարդիկ իրավունք ունեն մաքուրոտ շնչելու։ Իհարկե փորձագետներն ասացին, որ այդ մոտեցումը շատ ճիշտ է, եւ քանզի անվերջ ընդնել ծխողի հետևից, փորձել նրան ուրեմն ձեռքից բռնել, որ չծխի, բան պետք է ուղղակի այդ գաղափարը մտցնենք մենք մեր բնակչության գիտակցության մեջ, որ օդը պետք է լինի մաքուր եւ մենք դրա իրավունքը ունենք։ Հիմա ասենք, ինչի է պետք օրենքը։ Օրենքը պետք է նրա համար, որ մենք իրոք համոզվենք, որ պետությունը մեր կողմն է, եսի նկատուն եմ նրանք, ովքեր ուզում են մաքուրոտ շնչել։ Օրինակ տեսեք, միգուցե բնակարանում կա ծխող եւ իր կինը, իր երեխաները, իր մայրը եւ այլն բոլոր ընտանիքի անդամները հանդուրժում են, որ այդ ծխողը ծխի, երբեմն դրանք լինում են 2-3 հոգի։ Դե ինչ կարաս ասես, ասենք թե պետք է իրենք հասկանան, որ ավելի լավ կլինի, որ իրենց օդը տանը մաքուրը լինի, բայց քանի որ դա իրենց անձնական տարածքն է, դրա մեջ ներխուժել մենք չենք կարող, եւ վերջը վերջով ես կարող եմ չգնամ հյուր այն իմ ընկերների ծանոթների մոտ, որտեղ ես ասեմ, գիտեմ նախորոք, որ այնտեղ բավականին ծխած է լինելու։ Եթե ես գնում եմ հասարակական վայր, որը ոչ մեկինը չի, այլ բոլորիս համար է, դա ռեստորաններն են, կաֆեներն են, ես իրավունք ունեմ ինչորտեղ պահանջել, որ այդ մթնոլորտը ներսում լինի մաքուր, եւ պետությունը ցույց է տալիս, որ ինքը դրա կողմնակիցն է։ Այսինքն, ես կարող եմ տեսնելով ծխողին անել դիտողություն, ես կարող եմ իրեն փորձել բացատրել, որ այդ օդը բոլորս ենք շնչում եւ խնդրում ենք, որ նա չախտոտի։ Ես իհարկե չեմ կարծում, որ շատ մարդիկ կլինեն դրան դեմ եւ կառաջանան ինչ-որ լեզվակռիվ կամ թեկուզ ինչ-որ մի քաշքշուկ նրա պատճառով, որ ինչ-որ մեկը մեկին խնդրեց, որ նա չծխի։ Եթե ճիշտ վարվի քարոշչությունը եւ բոլորս այդ գաղափարը ընդունենք, որ յուրաքանչյուր ծուխ դա կարող է լինել եւ ոչ ծխող, օրինակ եթե դուք մտնեք մի փակ տարածք եւ տեսնեք, որ ինչ-որ մի վառացի հոտ է գալիս, ինչը նշանակում է էլի ծուխ, դուք իհարկե կանհանգստանաք, կասեք, այս ինչ է վառվում, եկեք գտնենք այդ օջախը, փակենք, օդափոխենք։ Լրիվ նույնը վերաբերում է ծխախոտի ծխին, դա նույն աղտոտումն է օդի, որը ցանկալի չի, որ մենք դա շնչենք։ Եվ եթե մենք բոլորս այդ գաղափարը ընդունենք եւ նայենք ծխողին, ասենք թե ինչ-որ դիտողության հայացքով, որ մենք ասենք, ինչու ես դու այդ բանը անում, ինչու ես դու փակ տեղը ծխում, երբ որ այստեղ կան ուրիշ մարդիկ, կան երեխաներ եւ այլն, ինքը ինչ պետք է պատասխանի։ Ես այդպես եմ ուզում, դե եթե արդեն օրենքը կա, այդպես պատասխանել էլ նա չի կարող։ Պետք է հասկանա, որ ընդհանրապես հասարակությունը դրան դեմ է եւ ինչ։ Եվ շատ ճիշտ բան այդ դրա մասին, այդ բանի մասին ասեց մեր վրացի կոլեգան, որը ասեց, գիտեք ինչ, ամբողջ այդ ուրեմն բանավեճը գնում է ընդամենը մի բանի շուրջ։
որ այդ մարդը պետք է վերկանա, գնա դուրսը ծխի գա։ Ոչ մեկ այդ մարդուն չի արգելում ծխելը մեր երկրում, ոչ մի տեղ աշխարում, ծխելը արգելված չի։ Դա ճիշտ է, թմրամոլության տեսակ է, դա բժշկություն ապացուցել է, բայց քանի որ դարերով եկող այդպիսի մի սովորություն է և դրան ենթակա են շատ շատ մարդիկ, միլիարդներ կարելի ասել ամբողջ աշխարում, վերցնել և արգելել, սկսել ինչ-որ պատժել միայն ծխելու համար, իհարկե չի կարելի և ոչ ոք դա այդ ուղղությամբ չի էլ մտածում։ Ուղակի խոսքը գնում է նրա մասին, որ այդ ծխողը դուրս գա, դուրսը ծխի։ Ես վերջի ժամանակներում, երբ որ ես Լոնդոնում էի, մի այսպիսի ամբողջ մի այդպիսի թեմայով տեսագրեցի, հենց պաբում նստած, և դա ես հրապարակել եմ Facebook-ում, ով կուզենա կարող է նայել, YouTube-ում էլ կա, երբ որ ես հենց այդ պաբում, իսկ ես հիշեցնեմ, որ պաբը դա մի տեղ է, որտեղ ժամանակին, լի դարերով, դա ընդունված տեղ էր, որտեղ իռլանդացիները, անգլիացիները գալիս էին աշխատանքից հետո և խմում էին գարեջուր և այդ ժամանակ բավականին շատ ծխում էին։ Եվ այդ հիմա այդպիսի բան գոյություն չունի, պաբում ոչ մեկ չէր ծխում, պաբի դռան մոտ կանգնած մի քանի հոգի միշտ ծխում են, դա նրանք են, ովքեր որ ներսում չեն ծխում, դուրս են գալիս ծխում են, հետ են գալիս իրենց ժամանակը անցկացնելու։ Եվ ես դա ներկայացրեցի նրանց, ովքեր որ ասում են, որ ինչ կլինի, ռեստորաններ էլ ոչ ոք չի գնա, կդատարկվեն, բիզնեսին կխփի և այլն, այդ պաբը լիքն էր, ցերեկով լիքն էր։ Եվ ոչ մեկի մտքով չէր անցնում ծխելը։ Դե նրանց մոտ դա արդեն քանի տարի է տևում է, և ոչ մեկին դա չի զարմացնում, չի զայրացնում, նրանք դրան սովորել են և շատ ճիշտ ձևով ժողովուրդը ընդունում է։ Եվ հենց իռլանդացի փորձագետը, որը այնտեղ նաև տեղ նստած էր, նա մի քանի անգամ իր խոսքի մեջ դրա մասին ասաց, որ իհարկե սկզբում բոլոր երկրներում, այդ թվում և հենց Իռլանդիայում եղավ շատ ուժեղ ուրեմն հակադարձություն ռեստորանների կողմից, այդ պաբերի տերերի կողմից, որոնք ասացին, որ իրանք ասենք տեսնում են հենց հիմա, նստած ամբողջ պաբը ծխում է։ Եվ նա ասում է, եթե ես դրանց արգել եմ, իրանք էլ չեն գա։ Իրոք, նրանք կարող են էլ չգալ, բայց ինչ պարզվեց, որ բավականին շատ մարդ դուրսը չեն գալիս, որովհետև գիտեն, որ ինչ ահավոր մտնոլորտ է այնտեղ։ Նրանք ուղղակի չեն մտնում այդ պաբերը, և տերերը չգիտեն, նրանք հո հետազոտություն չեն անում, որ թե եթե սրանք չլնեն, ինչքան կգան։ Եվ շատ արագ պարզվեց, որ ուրեմն ինչպես ասեց նաև մեր մոլդավական մեր կոլեգան Օքսանան, նա ասեց, որ իրոք այդպիսի մտավախություններ կային, բայց առաջի ամիսները արգելքի ցույց տվեցին, որ ժողովրդի թիվը, որոնք սկսեց այցելել այդ կաֆեները, ռեստորանները, սկսեց շատանալ, որովհետև պատկերացրեք, որ հիմա շատ մարդիկ ընդունված է իրենց մոտ, մեզ բոլորիս մոտ, որ մենք ընտանիքով գնանք ռեստորան, ասենք դե գնում ենք երեխաների հետ, սեղան են վերցնում, նստում են, ժամանակ են անցկացնում, ամեն մեկը ընտրում է իր ուզած ուտելիքը, դա էլ ընտանիքան շատ հետաքրքիր այդպիսի սովորություն է ձևավորվում։ Եվ եթե դու գիտես, որ երեխայի հետ պետք է գնաս մի տեղ, որ հենց կողքի սեղանին գա մեկը կամ մի ամբողջ իրանց ընկերական, այդպես ասած, թիմը սկսի ծխել, դու այդտեղ ուղղակի չես գնա։ Իսկ եթե դու գիտես, որ դա արգելված է և դու հանգիստ կարող ես գնալ, իսկ եթե անգրծ մեկը ծխի, նրան կարելի է դիտողություն անել և վերջը վերջով պետությունը սահմանել է արգելքներ և տուգանքներ, ուրեմն դու հանգիստ ես, որ կգնաս և ոչ մեկ չի աղտոտի օդը, որը դու շնչում ես։ Եվ այստեղ մի հարց էլ կա, երբ որ անպայման դա բարձրանում է և դա մեր լրագրողներն են շատ սիրում, ծխողի իրավունքների մասին ու ծխողի իրավունքները խախտվում են ինչ-որ բանով։ Սիրելի բարեկամներ, ախր այդպիսի բան չկա, ծխողի իրավունք գոյություն չունի, ցույց տվեք ինձ ինչ-որ մի օրենսգիրք, ինչ-որ մի սահմանադրություն, որտեղ գրված լինի, որ կա ծխողի իրավունք։ Նույն ձևով կարելի ասենք թե ասել, որ կա ասենք թե գրպանահատի իրավունք, ինչու չեք թողում, որ մարդը գրպանից փող հանի, գողանա, և հազար ու մի հանցագործություններ կան, որոնք արգելված են, և կարելի է խղճալ այդ մարդկանց հանցագործներին, որոնց չեն թողնում կատարել հանցագործություն։ Այսինքն տենց իրավունք չկա, կա իրավունք մաքուր օդի, բոլորս այդ իրավունքը ունենք, որ մենք կարող ենք պահանջել, որ օդը, որը մենք շնչում ենք, լինի մաքուր, այդքան բան։ Ծխողը կարող է վերկանալ, գնալ դուրս ծխել, ներս գալ,
ոչ մեկ իրեն չի սահմանապակում եւ դրանով բոլոր հարցերը լուծվում են։ Պատկերացնեք Սիրբակ, ընդհանրապես դրանով է լուծվում բոլոր հարցերը։ Ոչ մի ինչ-որ լրացուցիչ ահավոր վիճակներ չեն ստեղծվելու, ինչ-որ զանգվածային մարդկանց ինչ-որ դժգոհություն, որոնց ուրեմն այսպես ասած դրել են տեսախցիկի տակ, հետևում են նա կծխի թե չէ, հենց ծխի նրանք արգել են, ոչ մեկ չի արգելում։ Վերջը վերջով բոլորս գիտենք, որ վնաս է, ուրանք աչու ծխող էլ գիտի, որ դա վնաս է, ինքն էլ հոգու խորքում կուզենար չլներ ծխող, ինքը ոչ մի դեպքում չի ուզում, որ իր երեխաները լինեն ծխող, այսինքն ընդհանուր առմամբ մենք բոլորս մի կարծիքի ենք, որ դա շատ վատ սովորություն է, պետք է դրանից կամաց-կամաց հրաժարվել, ուղղակի քանի որ դա ֆիզիկական կախվածություն է նիկոտինից, անելը դա շատ դժվար է, բոլորս մի կարծիքի ենք, որ պետք է շնչել մաքուրոտ, ոչ մեկ դրա դեմ չի վիճում։ Երբեմն, երբ որ դու ասում ես մաքուրոտ, միանգամից ինչ-որ մեկն ասում է, որ իսկ փողոցի օդը, իսկ մեքենաների արտաժայթքումները եւ այլն, ես պարզ ասում եմ, փողոցում կարելի է, ծխողն էլ կարող է փողոցում ծխել, բայց ոչ մեկ մեքենան չի բերում սենյակում, միացնում շարժիչը եւ սկսում այդ արտաժայթքումը շնչել, չէ՞։ Պատկերացրեք, ինչի մասին է խոսքը։ Ուրեմն խոսքը չի գնում չծխելու մասին, այլ գնում է նրա մասին, որ փակ տարածքում չծխեն։ Իսկ թվում է, որ դրա հետ բոլորս մենք համաձայն կլինենք։ Ինչ վերաբերում է տուգանքներին, դա իհարկե կարելի է դրա մասին բանավիճել։ Ես օրինակ չեմ համարում, որ տուգանքը պետք է ալի շատ բարձր, մանավանդ ֆիզիկական անձի նկատմամբ, որ նա վախից չծխի։ Օրինակ պատկերացրեք, նեղ գրված է 50,000, 100,000, ինչ-որ տենց թվեր, 5,000 որ լինի, ձեզ թվում է հեշտությամբ մարդը կհանի ջեբից կտա։ Օրինակ այդ ծխողը, որը հայտնի չի ինքը ինչ փողի տեր է, նստած ինչ-որ մի տեղ ծխում է եւ գան իրան ասեն, որ «Ա, դու դրա համար պետք է հենց հիմա 15,000», ինքը կտխրի դրանից, ինքը կասի, այս օրինակ ասենք մենք բոլորս շատերս մեզանից մեքենա ենք վարում եւ մենք գիտենք, որ տեսախցիկները դրված են, մեր խախտումները բռնվում են եւ մենք ստանում ենք նամակ։ Ռուսաստանում դրան ասում են երջանկության նամակ։ Մենք երջանկության նամակը բացում ենք, տեսնում ենք գված է 5000, 10000 եւ ասում ենք, մյուս անգամ այդտեղ անցնելու զգուշ կլինեմ։ Միգուցե ոչ բոլորս էինք գիտեինք, որ խախտում ենք անում, միգուցե այնպես արված, որ այդքան էլ նկատելի չի, բայց արդեն գիտես, այդտեղը դու այդ խախտումը չես անի, միգուցե որոշ ժամանակ հետո մի ուրիշ տեղ անես, կամ գերազանցես արագությունը, որտեղ չգիտեիր, որ այդտեղ խցիկը կա դրված, բայց հենց մի անգամ դուք նամակ ստացաք այդ տեղում խախտում անելու համար, դուք այդտեղ էլ այդ բանը չեք անում, մենք բոլորս դրա մասին գիտենք։ Նույնն էլ այստեղ, եթե ընդամենը 5000 լինի, ուրեմն ծխողի համար ֆիզիկական անձի, ես համարում եմ, որ դա բավականին կարգավորող գումար է։ Մյուս կողմից, այ արդեն իրավաբանական անձի համար, այստեղ արդեն կարելի անել ավելի բարձր, որտեղ 100,000, 150,000-ը կաֆեի կամ ռեստորանի համար, ինչ-որ հասարակական վայրի համար, դա իհարկե չի հանդիսանում ահավոր մեծ տուգանք, բայց մյուս կողմից դա իրենց բերում է նրան, որ իրենք սկսում են հետևել, որտեվ եթե իրանցն էլ փոքր լինի, ինքը կասի, «Ա, դե ինչ ուզում են թողանեն, թողով ուզում ա ստուգի, գա իրանց ստուգանի ինձ ինչ»։ Ես եթե ասենք 10,000-ը կտամ կարա մտածի կաֆեի տերը կամ ղեկավարը կամ ինչ-որ այդպիսի մի իրավաբանական անձ, բայց եթե նա իմանա, որ դրա համար էլ իրանը հասնում մեզ տուգանք, ինքը իր մատուցողներին, ներսի աշխատողներին, նա կասի, որ հետևեք դրան, հետևեք, որ հենց տեսնեք ծխողի, մի անգամից պետք չի իհարկե վրա տալ եւ մարդուն վիրավորել, կարելի ասել, որ գիտեք ինչ արգելված է, խնդրում ենք դուրսը ծխեք, եթե տեսնում են, որ չի ենթարկում, համառորեն շարունակում է հեգնանքով, չգիտեմ ինչ-որ իր վատ պահվածքով, այդ ժամանակ շատ հանգիստ կարելի է զանգահարել ոստիկանություն, նրանք կգան եւ կվերականգնեն կարգը, այ ինչ պետք է լինի։ Եվ մենք շատ կարճ ժամանակում, ես կարծում եմ, որ մի 3-4 ամիս նման օրենքի գործելուց հետո բոլորս կհասկանանք, որ դրա հիմքում դրված է մենակ մի շատ ճիշտ գաղափար, դա ուրեմն որ մենք չծխենք այդպիսի փակ տարածքներում։ Եվ մի բան էլ հարց եղավ լրագնողներից մեկը, ասեց, այ օրինակ այսպիսի
պաստառները, որտեղ ահավոր նկարներ են վախենալու, թե ծխելուց ինչ կարող է լինել, սա բելարուսական է, ձեզ ասեմ, բայց սա հայտնի նկար է, դա տարբեր լեզուներով կա, դա մեկ, երկրորդը, որ ասենք, թե այս տեսեք ծխախոտի վրա է արդեն գնալով, եթե ուշադրություն դարձեք գնալով շատանում են այդ տուփերը, որոնց վրա վախենալու նկար է, ինչը մի հիվանդություն, օրինակ, այստեղ կաթվածն է նկարված, որ այդ ամեն ինչը ինչքանով է օգնում, դրան պատասխան տվեց իռլանդացին, որովհետև երկար տարիներ իրենց մոտ արդեն այդ բանը գործում է, առաջինը նրանց մոտ ոչ մի գովաստ չկա ծխախոտի և ես ուզում եմ, որ դուք իմանաք, որ այդ խանութ մտնելուց, որտեղ որ մի անգամից ծխախոտի տուփերն են, դա էլ է համարվում գովաստ, և եթե վաղը մյուս օրը այդ բոլոր ծխախոտների վրա լինի այսպիսի նկար, ոչ մի խանութի տեր էլ չի ուզենա, որ նման տեսակի գովաստ իր խանութում լինի, և ծխախոտը և օրենքով, և ինքն իրան տեղափոխվում է խանութի խորքը, այսինքն ծխողը մոտենում է, ասում է ինձ այս տեսակի ծխախոտը տվեք, իրեն հանում են, տալիս են առանց ավելորդ դրան ցույց տալու, ինչու են պետք այդպիսի նկարներ, սիրելի բարեկամներ, և մեր իռլանդական գործընկերը, և ընդհանրապես դա հայտնի էր, քանի որ ես մասնակցել եմ շատ այդպիսի հավաքների, հանդիպումների, և Հայաստանում, և Հայաստանից դուրս, բանը նրանում է, որ ծխախոտը, հատկապես եթե մենք խոսում ենք տուփերի մասին, պետք է կորցնի իր գրավչությունը, այսինքն գեղեցիկ տուփը, եթե հիշեք, մի քիչ իմ տարիքի մարդիկ կհիշեն, թե այն հին տարիներին, երբ որ մեր մոտ միայն, ասենք, թե Ավրորա, Կազբեկ, այդպիսի ծխախոտների, հանկարծ մեկը գրպանից հանում էր, Մալբորո դնում էր սեղանին, օ, դուք գիտեք, էդ ինչ հարգանք էր, նա մի անգամից ուրեմն դիրքավորում էր այդ մարդը իրան, ինչ որ մի ընտրյալ դասակարգի, որովհետև նման տեսակի տուփ չէր կարա հայտնվեր սովորական մարդու մոտ, և դա իհարկե այդ երևույթը գոյություն ունեցել է, հիմա դուք պատկերացրեք, որ գրպանից հանվում է մի տուփ, որի վրա այդպիսի մի ահավոր նկար է, ով կուզենա սեղանին դա լինի դրված, կասեն, դե գիտես ինչ, գրպանումը պահի կամ ընդհանրապես նենց արա, որ աչքներից չընկնի, երբեմն մենք հաղորդման մեջ ցույց ենք տալի մի տեսարան, որտեղ ինչ-որ վիրահատություն է կամ արյան կաթիլ է, միանգամից լինում են մարդիկ, որոնք զանգահարում են, ասում են, ինչու եք այդպիսի բաներ ցույց տալիս, վախենալու բաներ եք ցույց տալի, դա տգեղ է և այլն, կան մարդիկ, որոնք դա իրոք չեն սիրում, կան մարդիկ, որոնք հանդուրժում են և վերաբերվում են ավելի հանգիստ, բայց ոչ մեկին էլ դուր չի գալիս, այսինքն դա մի ճանապարհ է, որով անցել է համարյա զարգացած աշխարհը, և այդ ամեն ինչ է, այդ ինչ որ Հայաստանում լինում է, դա ամրագրված է այդ Եվրոպայի և համաշխարհային հակածխախոտային կոնվենցիայում, որը Հայաստանը շատ շուտ ստորագրեց, առաջիններից մեկը 2004 թվականին, և պատկերացրեք, որ մի քիչ դանդաղացված, մի քիչ ավելի մենք շուտ պետք է հասնեինք նրան, ինչ որ մենք հիմա ուզում ենք հասնել, որտեղ որոշ եղավ տարիներ, մի 7-8 տարի մեզ մոտ եղավ, որ ինչ որ մի տեսակ այդ ամբողջ ակտիվությունը մարեց Հայաստանում, հիմա մենք տեսնում ենք, որ ժամանակի թելադրանքով, այլ ոչ թե ինչ-որ անձերի, ժամանակի թելադրանքով կրկին այդ բոլոր գաղափարները վերադառնում են, մենք պետք է ձեզ հետ իմանանք, որ ուրիշ ճանապարհ գոյություն չունի, և ուրեմն պետք է սահմանափակվեն ծխելու վայրերը, և պետք է թանգանա ծխախոտը, որտեղ դա էլ շատ լուրջ լծակ է, և ես ձեզ պետք է ասեմ, որ ծխախոտի թանգանալը բերում է նրան, որ ծխողների թիվը պակասում է, իսկ պետության եկամուտները շատանում են, այսինքն պետությունը չի վախենում, որ ծխախոտի գինը շատացնելուց մարդիկ կսկսեն քիչ ծխել և իրա եկամուտները կպակասեն, այդպես չի, դա շատ-շատ հետազոտություններ են ցույց տվել և համաշխարհային փորձը, այնպես որ այդ ճանապարհը ուղղակի անխուսափելի է, եկեք մենք տրամադրվենք, որ առողջապահության նախարարությունը այն ինչ որ անում է այս ուղղությամբ, անում է շատ ճիշտ, լավ կլիներ, որ արվերը մի քիչ ավելի ակտիվ, ես կրկին ասում եմ, որ առանց մեր հասարակության, ուրեմն օգնության, առանց հասարակության գիտակցելու այդ օրենքները շատ դժվար կանցնեն, մենք անվերջ կլսենք նրա մասին, որ ծխողներն ունեն իրավունք, մենք անվերջ կլսենք, որ խեղճ մարդը ինչ անի, հոգնել է, միատ նստել է ծխել, այդ մենք այդ բաները էլ պետքա չլսենք, դրան մենք կարող ենք հասնել միայն նրանով, որ շատ գրագետ քարոշչություն լինի երկրում, երբ որ ամեն մի հասարակության խմբի հետ, ամեն տարիքի հետ հատուկ ձևով այդ աշխատանքը տարվի, որտեղ այն ինչ որ ես ասելու եմ 50 տարեկանին, իհարկե պետք չի ասել 15 տարեկանին, դա լրիվ տարբեր
մտածելակերպ ունեցող մարդիկ են եւ այդ ինչ պետք է ասել այս տարիքում կամ դա էլ է հայտնի եւ այդ ամեն ինչը եթե ճիշտ կազմակերպվի մեր երկրում մենք բավականին արագ կգանք շատ լավ արդյունքի սիրելի բարեկամներ ես համոզված եմ որ հայ ժողովուրդը շատ կրթված է մենք շատ ունենք շատ մեծ այսպեսի շրջահայացք մենք լավ գիտենք եւ պատմությունը եւ մարդիկ գնում են ուրիշ երկրներ գալիս են այսինքն այս հարցում նորություն համարյա թե չկա մնում է ստեղծել մթնոլորտ եւ մյուս կողմից պետությունը օգնի իրեն օրենքներով Հելուս բժշկական կենտրոնն առաջարկում է ռելաքս փաթեթ, որն իր մեջ ներառում է մարմնի մերսում, ռելաքս մերսում, դեմքի խնամք եւ դեմքի մերսում։ Իրականում նյարդային լարվածությունը ազդում է ամբողջ օրգանիզմի վրա, սկսած ներքին օրգաններից եւ վերջացած մաշկով։ Բավականին լուրջ խնդիրներ են մարդկանց մոտ առաջանում նյարդային լարվածության հետևանքով եւ Քանզի ես հակված եմ առավել արևելյան բժշկությանը, ապա չինական բժշկության տեսանկյունից բոլոր հիվանդությունների հիմքում ընկած է նյարդերը։ Եվ այն աշխատանքը, ինչ որ կատարվում է Հելոս բժշկական կենտրոնում, ուղղված է կարգավորելու մարմնի ֆիզիկական և ոչ ֆիզիկական նյարդային էներգետիկ ներդաշնակությունը։ Նյարդային համակարգի հանգստացնելու գործոնը մենք կատարում ենք երկու ուղղությամբ, առաջինը հիմնվելով չինական բժշկությանը, դա կետերի և կետուղիների վրա ազդելով կարողանում են որոշակի ազդեցություն ունենալ գլխուղեղի և բնականաբար ողջ նյարդային համակարգի վրա։ Մյուս տարբերակը դա մկանների և հոդերի հետ աշխատանքի շնորհիվ ֆսիխոսոմատիկ կապի ազդեցությունը շատ էական է դառնում այստեղ, այսինքն բոլոր մեր հոդային մկանային շարժումները դրանք ուղղակի ֆունկցիային եւ հակառակ պրոցեսը հոդերի եւ մկանների շարժման շնորհիվ կարելի է ազդել ուղեղի վրա, որի արդյունքում բավականին լուրջ դրական փոփոխություններ է առաջանում։ Քանի որ ոտնաթաթում արտացոլվում է ողջ օրգանիզմը, ապա ոտքերի հետ ոտնաթաթի հետ աշխատանքի շնորհիվ կարելի է ազդել ինչպես ներքին օրգանների վրա, այնպես էլ բնականաբար նյարդային համակարգի վրա։ Մարմնի ռելաքս մերսումից հետո փաթեթը իր մեջ ներառում է դեմքի խնամք արոմա մերսում։ Այն կատարվում է արոմա բույրերի ներքո։ Արոմա մերսումը կատարվում է տարբեր նյութերի միջոցով, որոնք թույլատրում են մեր նյարդային համակարգը, բարելավելով արյան շրջանառությունը, տալով մեր մաշկին գեղեցիկ, առողջ և երիտասարդ տեսք։ Մարմնի ռելաքս մերսումից և դեմքի խնամքից հետո փաթեթը եզրափակվում է արոմա թեյի հյուրասիրությամբ։ Այն հիանալի ազդեցություն է գործում աղեստամոքսային տրակտի վրա, հանգստացնելով ոչ միայն նյարդերը, այլ նաև ներքին օրգանների ֆունկցիաները։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, կարծում եմ, որ իմ բոլոր այս երկար խոսքը ծխախոտի մասին ձեզ չձանձրացրեց, քանի որ դա խոսում ենք մեր բոլորիս առողջության մասին, մեր երեխաների առողջության մասին և մեր համարն ենք տրամադրում ձեզ շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։